Շնորհակալություն, տիկին Վարդապետյան, եւ քանի որ խոսքը ավարտվեց այն կետում, որ մարտի 1-ի վերաբերյալ հարց հնչեց, որին երկու րոպեվա ընթացքում տիկին դատախազը չէր կարող արձագանքել, հիմա հարցը կփոխանցեմ տիկին Քլոյանին, որը հենց այդ թեմայով է հարցը ուղղելու։ Խնդրեմ, տիկին Քլոյան։ Շնորհակալություն։ Տիկին դատախազ, ինչպես գիտենք բոլորս, որ 2025 թվականի սեպտեմբերի 18-ին ՄԻԵԴ-ը կայացրեց վճիռ, մարտի 1-ի ամենաառանցքային վճիռներից մեկը, 9 զոհերի վճիռը Ֆարմանյան ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Դատարանը կայացրել է որոշում, որ պետությունը հիմնական գլխավոր որոշումներն են, որ պետությունը կիրառել է մահաբեր զենք, պետությունը կիրառել է անհամաչափ ուժ, պետությունը չի կանխել արյունահեղությունը, չի կատարել անաչառ քննություն։ Եվ իմ կարծիքով, ՄԻԵԴ-ի վճիռը քննության ենթակա չի եւ ըստ ինձ պետք է տալ իրավական գնահատական եւ գործը մտնի դատարան։ Ես կխնդրեի ներկայացնել նախ տվյալ վճիռը որքանով է կատարվել եւ ինչ փուլում է գտնվում, սա մեկ, եւ տիկին դատախազ, իհարկե բոլորս գիտենք, որ գործը ներկադրությամբ դատարանում է, ընթանում է քննություն եւ նոր գործը հարուցված 309 հոդվածով, այսինքն պաշտոնական դիրքի չարաշահում, եւ ներկադրությամբ շուրջ 1 տարուց ավել գործը քննվում է, արդյոք քննության ենթակա առարկան դարձնելն է, այսինքն քննությունը, որ ընթանում է ինչի շուրջ, պետք է քննության առարկա դառնա, թե ոչ։ Հաջորդ, այս պարագայում, եթե մենք ունենք ՄԻԵԴ-ի վճիռը, ասենք, ուզում եմ հասկանամ, ինչպես պետք է էլի գործի ընթացքը ընթանա։ Հաջորդը, մենք կայացրել ենք մարտի 1-ի լսումները եւ այդ լսումների շրջանակներում դուք հայտարարեցիք, որ գործի քննության ուղղությունը պետք է փոխվի եւ պետք է բացահայտվի այլ ուղղությամբ շղթան, որը իրականացրել է մարտի 1-ի հանցագործությունը, այն ստորին օղակից մինչև գերագույն գլխավոր հրամանատարը, որոնք հրամաններ են արձակել, որոնք գործողություններ են իրականացրել, պետք է ամբողջությամբ բացահայտվի եւ ներկադրությամբ ՄԻԵԴ-ը եւս ապացուցված է համարում, որ մարտի 1-ի գործողությունները կազմակերպվել է շղթայաբար, ղեկավարվել է պետական համակարգի կողմից։ Հաջորդը, տիկին դատախազ, փորձեք ամփոփել։ Հիմա դուք ձեր լավ արձագանքի ժամանակ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, տիկին դատախազ։ Շնորհակալություն։ Շարունակելով ուղղակի այն, ինչ սկսել էր ասել տիկին Քլոյանը, նշեմ, որ այո, վճռի կատարումը պարտադիր է, բայց վճիռը, Եվրոպական դատարանի վճիռը չի փոխարինում ներպետական ակտերին։ Եվրոպական դատարանը ինքն է նշում, որ ինքը չի կարող առաջին ատյանին փոխարինող ակտ կայացնել, բայց մենք նաև առիթ ունեցել ենք լսումների ժամանակ այս հարցին անդրադառնալու։ Եվրոպական դատարանը մի քանի կարևոր արձանագրում է արել եւ այդ արձանագրումների հիման վրա այս պահին, եթե վստահ եմ հետևում եք, կան դատարան ուղարկված նոր մեղադրանքներ, որոնք ի տարբերություն մարտի 1-ի մյուս մեղադրյալների վերաբերյալ գործերին արդեն դատաքննության փուլն են հատել, այսինքն սկսել են ապացույցները հետազոտվել։ Ես կցանկանամ ձեր ուշադրությունը հրավիրել վճռի 205-րդ կետում արձանագրված հանգամանքի վրա, Ֆարմանյանի գործով հենց, որտեղ դատարանը հստակ արձանագրում է, որ Ազատության հրապարակում անցկացած հանրահավաքները եղել են խաղաղ։ Սա այլևս արձանագրում է, ու սա միայն Ֆարմանյանի գործով չի։ Սա Դարեսկզբի գործով է, սա Մյասնիկ Մալխասյանի գործով է, սա Մուշեղ Սաղաթելյանի գործով է, սա Վիրաբյանի գործով, այսինքն դատարանը կայուն ամրագրում է, որ ցույցը եղել է խաղաղ, առանց բռնության հրահրման կամ բռնի գործողությունների որևէ նշանի։ Մինչև 2008 թվականի մարտի 1-ի վաղ առավոտյան ոստիկանության կողմից իրականացված գործողությունը։ Սա եւս կարևոր արձանագրում է ու այս հանգամանքն է, որ դրված է բոլորովին վերջերս դատարան ուղարկված մեր 309 հոդվածի բռնությամբ զուգորդված իշխանական լիազորությունների անցման մեղադրանքի տրամաբանության հիմքում։ Այսինքն չի կարելի տարանջատված նայել, տիկին Թովմասյանի հարցի մեջ կար 10 անձանց սպանությունը, 10 անձանց սպանությունը հետևանք է մարտի 1-ի առավոտվանից սկսած շղթայական գործողությունների, եւ դրանում ներգրավված են ոչ միայն ոստիկանական ուժերը, այլև զինված ուժերը։ Եւ այս առումով էլի կկրկնվեմ, բայց կասեմ, որ մենք ունենք դատարան ուղարկված ոստիկանության բարձրաստիճան պաշտոնատար անձանց մեղադրանքներ, որոնք Եվրոպական դատարանի իմ կողմից նշած այս 5, կարելի ասել, հայեցակարգային վճիռների հիման վրա վաղեմության ժամկետներ չենթադրող հանցագործություններ են։ Այսինքն սրանք համարվում են խոշտանգումներ կամ խոշտանգումներին հավասարեցված վարքագիծ, այսինքն բռնությամբ զուգորդված իշխանական լիազորությունների անցում։ Եվ դա է պատճառը, որ ի տարբերություն մի քանի տարի առաջվա իրավիճակի, երբ որ մենք չունեինք Վճռաբեկ դատարանի 23 թվականի որոշումը Վիրաբյանի վրա հենված, երբ որ մենք չունեինք Ֆարմանյանի գործով Եվրոպական դատարանի ուղենիշային վճիռը, մենք ունենք որոշակի իրավական անորոշություն, ստեղ վաղեմության ժամկետներ կիրառելի են թե ոչ։ Բայց Եվրոպական դատարանի վճիռը շղթայական գործողությունների պատճառական կապերը իրար հետ տրամաբանորեն թղթակցելով, ի վերջո մեզ հիմք է տալիս ասելու, որ մենք գործ ունենք բռնությամբ զուգորդված իշխանությունների լիազորությունների անցման հետ, որը անժամկետ հանցագործություն է, եւ այս դեպքում պնդելով, որ վաղեմության ժամկետները լրացել են, չի կարող վարույթն իրականացնող մարմինը, լինի դա նախաքննական մարմինը, թե դատարանը, չի կարող քրեական հետապնդումը դադարեցնել։ Հենց դա էր պատճառը, որ ոստիկանության բարձրաստիճան պաշտոնատար անձի վերաբերյալ հենց ես ինքս եմ որոշում կայացրել, հիմքում դնելով Եվրոպական դատարանի եւ Վճռաբեկ դատարանի նախադեպային դիրքորոշումները, եւ գործը գտնվում է դատարանում։ Հենց այս նույն տրամաբանությամբ է, որ ոստիկանության նախկին բարձրաստիճան պաշտոնյա Թամամյան Հովհաննեսին մեղադրանքը առաջադրված հենց խոշտանգման դրվագով, որովհետեւ մենք վարույթում ունենք տվյալ, որ այդ խոշտանգման արդյունքում ուղիղ հանձնարարությամբ անձի ուսն է կոտրվել, ինչը մարմնական վնասվածքի աստիճան է ենթադրում։ Եւ նմանատիպ տրամաբանությամբ նաեւ հիմա դատարանում քննվում է Վալերի Օսիպյանի եւ Ռոբերտ Մելքոնյանի դրվագները։ Առաջիկայում դատարան է ուղարկվելու նաեւ Չերոմուխայի կիրառման հետ կապված դրվագը։ Այստեղ Եվրոպական դատարանը կարևոր արձանագրում է անում, ասում է, որ առանց պատշաճ պատրաստվածության ժամկետանց զենքերը առանց սահմանված կարգի կիրառումը առաջացնում է հետևանքներ, որոնց համար պատասխանատու են ոչ միայն ուղիղ կիրառած անձինք, այլև այն անձինք, ովքեր առանց պատշաճ պատրաստվածության, առանց ապահովելու ներպետական եւ միջազգային օրենսդրության պահանջները, իսկ ինչու միջազգային, որովհետեւ կոնվենցիայի երկրորդ հոդվածը կյանքի իրավունքը որոշակի այս առումով սահմանափակումներ ունի, առանց այս ամեն ինչը կիրառելու թույլ է տվել, որ այս մահաբեր ուժը կիրառվի։ Այսինքն այստեղ Եվրոպական դատարանի վճիռը մեզ թույլ է տալիս ասելու, որ խոսքը չի գնում վերջին պատճառական կապին, այսինքն այս ինչը կրակեց մեկ այլ անձի վրա։ Խոսքը գնում է ընդհանրապես շղթայական մարտի 1-ի առավոտից սկսած, այսպես ասած, ոստիկանական գործողություններով, որոնք ըստ էության ագրեսիվացրել են իրադարձությունները, մինչև արդեն մարտի 1-ի գիշերը տեղի ունեցած գործողությունները։ Ու հիմա քննությունն այդ տրամաբանությամբ է իրականացվում։ Նաև նշեմ, որ դատարան ուղարկված 4 անձի վերաբերյալ վարույթը դեռևս կհամալրվի նոր մեղադրանքներով, որոնք կվերաբերվեն արդեն Պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնատար անձանց, որոնք էլի այս տրամաբանության մեջ օժանդակել են, որպեսզի բանակն օգտագործվի ըստ էության Եվրոպական դատարանի կողմից արձանագրված խաղաղ ցուցարարների դեմ։ Սա է ընդհանուր տրամաբանությունը։ Արձագանք։ Կարծում եմ տարվա ընթացքում այս ամեն ինչ ինչ որ ասցի կհասցնի լինել դատարանում։ Բայց տիկին դատախազ, եւս մեկ հարց ինձ հետաքրքրում է։ Դուք այստեղ ձեր զեկույցում նշել եք, որ 2008 թվականի մարտի 1-ի, 2-ի իրադարձությունների ժամանակ զոհված 10 անձանց մահվան եւ անձանց կողմից ծանրության տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստանալու դեպքերով նախաքննության շրջանակներում ընդհանուր առմամբ հետազոտվել են, եւ դուք այստեղ նշում եք, թե ինչն է հետազոտվել։ Ինձ հետաքրքիր է, դա նոր բացված գործի շրջանակներում է այսքան բացահայտումները հետազոտության եղել, եւ այդ հետազոտությունների արդյունքում ինչ որ նոր բացահայտումներ, նոր մեղադրանքներ կլսենք մենք։ Դրանք նոր չեն, որովհետև ոչ թե նոր չեն, այլ շարունակական գործողության արդյունք են, որովհետև 2018 թվականից սկսած, երբ մարտի 1-ի իրադարձությունները սկսել են քննվել հատուկ քննչական ծառայության կողմից, այդ փորձաքննությունները նշանակվել են, եւ մենք ամեն տարի հետազոտված ապացույցների քանակը նշել ենք, այո, ավելանում է հետազոտված ապացույցների քանակը, եւ դա շարունակականության արդյունք է, բայց մենք ունենք դրվագ, այո, որտեղ ունենք տվյալ կոնկրետ անձի կողմից կոնկրետ կրակ արձակելու հրաման տալու մասին, եւ այդ դրվագն էլ իհարկե առանձին որակմամբ կուղարկվի դատարան։ Այսինքն այն իրավիճակներում, երբ որ մենք ունենում ենք փաստական տվյալներ կոնկրետ մահաբեր ուժ կիրառելու եւ մահ հասցնելու նպատակով կրակելու վերաբերյալ հրամանի, այդ մեղադրանքներն էլ առանձին են ուղարկվում դատարան։ բայց ամբողջը նույն մարտի 1-ի տրամաբանության մեջ է։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։